Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, կարծում եմ արդեն այս վերջին մի քանի օրերի ընթացքում թեմային վերաբերող բոլոր հարցերը շոշափվեցին։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ հանձնաժողովի երեկվա նիստում մենք փոխել ենք նախագիծը, թե ձևը հարկային փոփոխության փոխարեն պետական տուրքի տարբերակով կլինի եւ նաեւ հարկման բեռի առումով նախատեսվող, ի սկզբանե նախատեսվող հարկային բեռի չափը նվազեցրել ենք մի քանի անգամ։ Ինչի համար, որովհետեւ ինչպես երեք նաեւ վարչապետը նշեց, անկախ ամեն ինչից, անկախ ոլորտի առանձնահատկություններից հարկը պիտի լինի տրամաբանական եւ չի կարող հարկը ավելի մեծ լինել, քան այն եկամուտը, որը այդ ընկերությունները ստանում են։ Բացի դրանից ուզում եմ ասել, որ վերջին տարիների ընթացքում բավականին մեծ փոփոխություններ են կատարվել, թե հարկման առումով, թե այդ ոլորտի առջև տարբեր սահմանափակումներ դնելու առումով, սկսած գովազդի սահմանափակումներից մինչև հաշիվների լիցքավորումներն ու շահումների հետ ստանալը, եւ նաեւ կան մի շարք կարգավորումներ, որոնք դեռևս ուժի մեջ մտած չեն, եւ հույս ունենք, որ այդ կարգավորումները հնարավորինս արագ կարողանանք կյանքի կոչել եւ այդ խաղային օպերատորի գաղափարը, որի մասին այսքան խոսվեց, պիտի փորձենք ամեն գնով այնպես անել, որ մինչեւ տարեվերջ ունենանք, որովհետեւ դա շատ կարեւոր է, այդ օպերատորը ոչ միայն թույլ է տալու ամբողջական պատկերացում կազմել խաղային ոլորտի իրական շարժերի մասին, այլ նաեւ թույլ է տալու իդենտիֆիկացնել առանձին այն խմբերին, որոնց նկատմամբ պետք է որոշակի սահմանափակումներ գործեն, լինեն դրանք սոցիալապես անապահով մարդիկ, թե պետական ծառայողներ, թե զինծառայողներ։ Մենք այսօր չենք կարող բուկմեկերական ընկերություններին այդ ամբողջ ինֆորմացիան տալ, այսինքն պետք է լինի մի հատ ինչ-որ միջանկյալ օղակ։ Շատ կարևոր է նաև այն հանգամանքը, որպեսզի մեր կարգավորումները լինեն այնպիսին, որ ոլորտը չունենա գերշահույթներ եւ մյուս կողմից չլինեն այնքան խիստ, որ մարդիկ իրենց ֆինանսական հոսքերը տեղափոխեն կասկածելի օտարերկրյա կայքեր եւ ավելի մեծ վնաստան, քան տալիս են տեղական հարթակներում խաղալիս։ Այնպես որ նախագիծը այս տեսքով մեզ համար արդեն ընդունելի է։ Նշեմ, որ հիմա այս նախագիծը լուծում է ոչ թե խաղամոլության չտարածման խնդիր, այլ արդարացի հարկման խնդիր։ Խաղամոլության չտարածման խնդիրը լուծում են այլ նախագծերը, որոնք մի մասն ընդունված են, մի մասն մենք դեռ կընդունենք ու իրար հետ աշխատենք։ Կոչ եմ անում կողմ քվեարկել, շնորհակալություն եմ հայտնում նախ օրենքի հեղինակին, հանձնաժողովի անդամ եւ հանձնաժողովի ոչ անդամ հանդիսացող պատգամավորներին եւ իհարկե կառավարությանը իդեմս վարչապետի այս քննարկումներին ակտիվ մասնակցելու եւ նախագիծը վերջնական հավասարակշռված տեսքի բերելու համար շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։